Սիգարետ հատիկ ծխելը չեմ ուզում, բայց ծխում եմ։ Ուրեմն ծխելու համար այստեղ կա ոչ թե ծխելու խնդիր, այլ կախվածության։ Այնտեղ կա անհավատությունը, որի հետևանքով միայն ծխելը չի։ Այստեղ այնքան բաներ կա, որ ծխել էսի որիորդ հարկում է գտնվում։ Մարդը օրը 3 պաշկա ծխում է ու չի կարող ազատվել, չի կարող, ուզում, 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 դա կախվածություն արդեն։ Սակայն այստեղ Աստված ուշադրությունը չի դարձնում, որ ծխելու վրա, եւ Աստված մատը չի ուղղում, որ ասում դու ինչ ես ծխում։ Դա մեղք մի ծխի։ Այս մարդու միտքը հələ փակ է, հələ չգիտես մեղքը որն է, ծխախոտի մեղքը որն է։ Ցանկացում ուզում եմ դա մարդը պիտի ծխի, հա։ Երբ որ Աստված այն աշխատանքը կտանի եւ կգա կհասնի այն բանին, որ ուրեմն նա կհասկանա, որ ծխախոտն էլ պիտի թողի, Աստված է ուժը տվողը, Աստված ազատագրողը, մարդ իրանից չի ազատագրում։ Այնքան սխալներ, մեղքեր կան, որ ավետարան կարդալուց, ապաշխարելուց հետո ավետարան երբ որ կարդում ես, Աստված կտրում է մեղքերը, կտրում, կտրում, կտրում ու ոչ հովիվը խաբարա, ոչ էլ հավատացյալները, թե ոնց ազատագրվեցի մեղքերից, որովհետև Աստված է դա գործանում, ոչ թե մարդկայինը։ Եվ այս մարդու վրա ճնշում է գործադրվում, որ նա ծխելը մեղք է, եթե մարդը չի ուզում, գալիս Աստծո առաջ եւ խնդրում է՝ Տեր, չեմ ուզում ծխել, խնդրում եմ, ուժ տուր ինձ ազատվեմ այս ծխախոտից, ու Աստված ազատում է։ Աղոթքով գաս Աստծո առաջ, ծոմապահությունները վերջ, Աստծո խոսքը կարդաս, կրկնես ավետարի մեջ, այդ ամենը ինքնության կկտրվի քեզանից։ Եվ Աստված տենալ է քո ջանքը, քո եռանդը, քո փափագը, քո նեղվելը, կամ ծխում ես, բայց ինչքան ես նեղվում, չես ուզում, Տեր, լավ էլի չեմ ուզում ծխել, ազատ, խնդրում եմ, Աստված միջոց կանի։ Կարող Աստված չի ազատում, որ քո մոտ դա ավելի, ավելի դու դա քեզ ճնշի, ավելի քեզ նեղություն տա, որպեսզի հետագայում ազատվելուց հետո դու այնքան գոհ լինես, մինչև քո կյանքի վերջ այնքան գոհ լինես, որ սիգարետին հեռվից նայելով, հա, Տեր, ես ազնիվ եմ ազատվել, Աստված ինձ փրկել ուղղակի։ Էլ ինչ սիգարետ, ինչ ծխել։ Իսկ եթե հենց հեշտ ու հանգիստ քեզ ազատի սիգարետից, դու կարա մի օր ասես, դե լավ, ոչինչ, ազատել էլի կազատ, կամ հո բան չդանք, չէ։ Այստեղ Աստծո կատարած գործը պիտի արժեքավորես դու։ Եթե Աստված մի բան կատարում է քո կյանքում, դու արժեք չես ներկայացնում ընթացքում։ Կրկին անդրադառնում ես քո, ոչինչ, դե Աստված տենում է, բան ինչա տենում։ Դե դա որ չես արժեքավորում իր կատարածը, չի ազատի։ Ավելի կբարդանա քո։ Այստեղ Տերը նայում է քո վերաբերմունքը, թե դու ինչ կերպ, հա, վրիպեցիր։ Այստեղ չափեր կան։ Եթե ուղղակի ասենց 1, 2, 3, ಯա, Աստված նայում այստեղ, հոգևորներ կան, եկեղեցու անդամներ են ու գնաց ու ամբողջ կյանքում Աստծուն պաշտում են, ինչ ծխել։ Մարդկանց սովորացնում են, քարոզում են, որ դադարեք, ինչ ծխել։ Դե ավելորդ ծախսեր են։ Սակայն Աստված չի նայում, որ դու ծխում ես, քեզ չօրհնի։ Քեզ կօրհնի, դրան էլ հերթ կգա եւ դե էլ կազատ, դրանից էլ կազատվես։ Սակայն եթե դու անհոգ ես, ինչ ազատվելու մասն է խոսքը։